Ֆրանսիայի Օդեսսեն դեպարտամենտի նախագահ Ժորժ Սիֆրեդի գլխավորած ներկայացուցչական պատվիրակության քարորյա այցը Տավուշի մարզ մեկնարկեց Իջևանից Տավուշի տարածաշրջանային քոլեջը Պատրիկ Դևեջյանի պատվին անվանակոչելու առողջությամբ։ Հյուրերի բնորոշմամբ սա նախ հարգանքի տուրք է Օդեսսեն դեպարտամենտի գլխավոր խորհրդի նախկին նախագահի հիշատակին և գործնեությանը։ Մեծ է Պատրիկ Դևեջյանի բարեկամության ամրապնդման հատկապես Պավուշ Օդեսսեն համագործակցության հիմնման մասին։ Լինելով հայ և ֆրանսիացի ժողովրդների նվիրյալ զավակ, և ավելի ակտիվացրեց իր գործունեությունը հայ-ֆրանսիական բարեկամության գործում։ Ներկայացվեց Պատրիկ Դևեջյանի ջանքերով մոտ 15 տարի առաջ սկսված Երակողմ, Տավուշ, Օդեսսեն և Ֆրանսիայի հայկական հիմնադրամ ապակենտրոնացված գործակցության անցած տպավորիչ ճանապարհը՝ ուղղված մարզի գյուղատնտեսության զարգացմանը։ Լուսաձոր գյուղում հիմնվեց Եվրաֆերմա, եվրոպական կովերի երկու ցեղատեսակների ներկրմամբ կատնամթերքի մշակման, արդիական սարքավորումներով հագեցած արտադրամասով, գյուղմթերքի արտադրության և տեղական հմտությունների զարգացման նպատակով ստեղծված ուսումնական կենտրոնով։ Մարզի գյուղերում կառուցվել է 7 փոքր ֆերմա, մոտ 30 կիլոմետր ոռոգման ջրանցք։ Ընտանիքներին հատկացվել է մրգատու ծառերի տնկիներ, ջերմոցներ, արևային կայաններ, գյուղտեխնիկա և սա ոչ լրիվ ցանկն է։ Ընդհանուր առմամբ մարզում ներդրվել է մոտ 8.4 միլիոն եվրո։ Մեր առաջին ծրագրերը ուղված են եղել Տավուշի մարզում գյուղատնտեսության և անաստապահության զարգացմանը։ Բնականաբար շարունակելու ենք այդ ուղղությամբ մեր աշխատանքը, իսկ գործակցության վերջին հուշագրով զարկ ենք տալու նաև ագրոտուրիզմի զարգացմանը։ Մենք հնարավորություն ենք տալու, որ զբոսաշրջիկները գան և բացահայտեն այս հիասքանչ մարզը։ Միայն Եվրաֆերմայում և Կից արտադրամասում 30 աշխատող կա։ Ֆերման նաև հանձնարել է կրթական գործառույթ, այստեղ են մարզում իր տեսակի մեջ առաջին քոլեջում ստացած գյուղատնտեսական գիտելիքները ուսանողները ամրապնդում կորսնականով։ Այս համակորձակցությունը Օդեսսենի նահանգի և Ֆրանսիայի հայկական հիմնադրամի Տավուշի մեջ յուրահատկություն ունի։ Այն է երկարադև համակորձակցություն է։ Սա ցույց կտա, թե ինչքան լուրջ աշխատանք կատարված է, որպեսզի հասնենք այս արդյունքներուն։ Յուրահատուկ է, չկա այս տեսակ ծրագիր Ֆրանսիայի և Հայաստանի միջև համագործակցության այս տեսակ ծրագրի գոյություն չունի։ Պատրիկ Դևեջյանի այրին Սոֆի Դևեջյանը ասում է, 50 տարի առաջ ինքը ամուսնացել է նաև Հայաստանի հետ, իրենց ընտանիքը 4 որդին ամուր կապված են Հայաստանի հետ։ L'Arménie c'était très important pour lui. Հայաստանը նրա համար շատ կարևոր էր, ինչպես ազնավուրն էր ասում, 100%-ով ֆրանսիացի էր եւ 100%-ով հայ։ Մեր 4 որդիներն էլ ներգրաված են Հայաստանին աջակցության տարբեր ծրագրերում։ Իրենց հոր մահից ի վեր նրանք համարում են, որ դա իրենց պարտքն է։ Բնականաբար ես նույնպես այդպես եմ համարում։ Ես կարելի է ասել սրտով հայ եմ։ Նախադեպը չունեցող Երակողմ այս գործակցությունը ոչ միայն շարունակական կլինի, այլև կընդլայնի շրջանակը։ Իրինամ Կրչյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։